Վերջերս սոցիալական ցանցում տարածվել է տեսանյութ, որն արդեն իսկ մեծ հետաքրքրություն է առաջացրել «Վերջին զանգ» հեռուստասերիալի հետևորդների շրջանում։ Տեսանյութում, որը կներկայացնենք քիչ անց, Անգելինայի կերպարը մարմնավորող դերասանուհի Ռոզա Դավթյանը ցուցադրում է իր, այսպես ասած, սերիալային ննջասենյակը։ Դերասանուհին ոչ միայն շրջում է նկարահանման հարթակում, այլև բացահայտում է մի քանի հետաքրքիր դետալ՝ կապված նկարահանման ընթացքի, բեմադրական լուծումների և սցենարային զարգացումների հետ։ Տեսանյութում նկատելի է, թե որքան մանրակրկիտ է ձևավորված կերպարի միջավայրը՝ ռեժիսորական թիմի ու բեմադրողների ջանքերի շնորհիվ։ Ռոզան պատմում է նաև նկարահանումների ընթացքում տեղի ունեցած անկեղծ ու հումորային դրվագների մասին, որոնք մնացել են կադրից դուրս։ Նշենք նաև, որ վերջերս դերասանուհի Ռոզա Դավթյանը ամուսնացել է։ Նրա ընտրյալը ռուսաստանաբնակ գործարար Գուրգենն է։ Իսկ այժմ ներկայացնում ենք խոստացված տեսանյութը։ Դիտեք այն մինչև վերջ և գրեք մեկնաբանություն։ Արդյոք կցանկանաք մեր էջում տեսնել նմանատիպ տեսանյութեր։ Հաճելի դիտում։ «Վերջին զանգ» հեռուստասերիալին չէի սպասում։ Համեցեք։ Դե որոշել ենք room tour անենք։ Այո, իմ սենյակը ձեզ ցույց տամ։ Ինչ գաղտնիքներ կան, որ կադրով չի երևում։ Այդտեղ սկսող սցենարներս են։ Ավագի տան համար այսօր այսքան տեսարաններ ունենք նկարվելու։ Դժվար։ Ստեղ իմ շորերն են, հիմա պիտի փոխվեմ, որպեսզի տեսարանը նկարենք այդ շորերով։ Ցույց տամ ամենակարևոր պինգվինը, որ տեսարանով մենք դեն էինք նետել, հիշում եք։ Բայց ստեղ է, ամեն անգամ նկարելուց հանում ենք կադրից, որ դուք չտեսնեք։ Դնում եմ գրիմ, սա մեր ռեժիսորսկի սցենարն է, Գայուշի։ Ստեղ ունեմ իմ գրիմի պարագաները։ Այստեղ մենք ունենք ևս մեկ գաղտնի սենյակ, որ դուք երբեք չեք տեսել։ Լոգարանն է։ Պահարանում ինչ ունես։ Պահարանում ոչինչ չունեմ։ Իմը չի, միշտ այստեղ բացում եմ, ինչ-որ բան եմ անում, ինչ վարից ոչ մի բան։ Իսկ բաց պատշգամբում։ Պատշգամբում ունենք, այստեղ սենց սիրուն հատված ունենք, ես շատ եմ սիրում նկարվել ստեղ։ Ունենք այ սենց լավ տեղ, միշտ այն դրսի կադրերը, որ տեսնում եք, ես ներքև եմ նայում, եկեք տեսեք։ Բացում ենք ամենամեծ գաղտնիքները։ Չկա ոչինչ։ Ու ստեղից դուրս։ Այսպես, այսքանն էր Անգելինայի ննջարանը, ընդհանուր տունը դիտեք հաջորդ սերիաներում, նաև սենց հետաքրքիր գաղտնիքներ ենք բացելու, թե ոնց է Անգելինան պատրաստվում, ոնց են նկարվում այդպիսի կադրերը, այնպես որ ուշադիր եղեք և հետևեք։ Ոնց է ստացվել, մի հատ կտրի ուտենք, տեսնենք համով ա։ Տեսքի նման։ Լավ, լավ, ստոպ։ Արտս մի կադր է։ Ընենք լավ կտրվեց, ընենք սիրուն։ Բայց երևա որ թարմ ա, թե չէ։ Թարմ ա բայց։ Չգիտեմ։ Հա, թարմ ա։ Ոնց вообще-то Կասկածում եք, երևի։ 4 օրվա էր։